Ռուբեն Վարդանյանը այս շքերթին անդրադարձել է եւ գտնում է, որ շքերթը անբարոյական է, քանի որ այս ընթացքում մենք զինվորներ եւ սպաներ ունենք գերության մեջ։ Պարոն Շիրինյան։ Բայց դա իր ինչ գործն է։ Ռուբեն Վարդանյան, Սամվել ինչան է։ Կարապետյան։ Կարապետյան, եղբայր, դուք ձեր հարցը Կրեմլի հետ է։ Ռիսկ ունեք, Մարիա Զախարովայի հետ պիտի կռվեք, գոնե Կոպիրկինի հետ։ Դուք ի՞նչ կապ ունեք այդ հարցերի հետ։ Այս մարդուն գործուղել էին հեղաշրջում աներ, Ստեփանակերտով հաղթական մտներ Բաքու, բան, Երևան։ Հաղթականորեն մտավ Բաքու, Պուտինն ուղարկեց։ Հետևապես իր ասածը ինչ կապ ունի այդ գերիների հետ։ Նա ով է ընդհանրապես, ինչ կապ ունի մեր ժողովրդի հետ։ Այդ բիզնես գործերը նայեցեք, իրենք եկամուտ չեն ստացել այդ այստեղ կամ չեն լվացել Հայաստանում, լվացկատանը։